Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուժերի հետ ինչ որ մեկ։ Գոնե, գոնե, էս պահին,
որոն որևից է մեկը դեմ չի ընդունում։ Այսինքն այդ ձևաթուղթը, որ վերցնում եւ սկսում է ստորագրությունները, որ այդ կոմիքսը է գործիքը։ Ինձ էս պայմանը ինձ ասեմ տեղյակ չէ, բայց պայմանավորվածություն կա, որ այդ իմպիչմենտի գործընթացը սկսվի եւ շատերի մոտ հարց առաջանում, այնտեղ ինչ տեսնում են, ասում են, այ սկսվեց նախկին ներկա եւ այլ ես գործընթացը։ Ես ինքնին ես ամեն ինչը խնդրում եմ միշտ գործնահաշվության մասին, ու ես գործընթացը որոշ պիտի արվեր։ Սա օրինական եւ իրավական բաժնամ, այլ կերպ իմպիչմենտ անելու բացի հարցը չի։ Չէ, անկեղծ եմ ասում, այնտեղ որևիցե խաբելու բան չկա, դուք եք մտածում, որ այնտեղ բոլորը չեն գնահատում իրավիճակը, չեն պատկերացնում իրավիճակը, չեն մտածում, որ հա, հետ եմ ասում, ասեցի բոլորը, չասեցի, որ որևիցե մեկը չկա, չի պատկերացնում, որ բոլորը չեն պատկերացնում իրավիճակը, որ բոլորը կտրված են իրականությունից, որ բոլորը հաշտ են ես իրավիճակի հետ, իրականում այդպես չի, անկեղծ եմ ասում, մեկ շատ ենք խորացել այդ դեպքում, իրականում այդպես չի, այդ մարդիկ իրենք շատ-շատերը իրենք են կապանքների մեջ, անկեղծ եմ ասում, իրենք փորձում են գտնել իրականում ռեալ հնարավորություն, որի միջոցով կարող են իրենք նաև ազատագրվել, անկեղծ եմ ասում, բայց քանի դեռ այդ ռեալ որովհետև այն գործընթացը, որը ցույց տան հաջողության հասել դեռ սկսված չէ եղել, իսկ երեք պատկերը բոլորն են փոխվել, մոտ 40,000 ներերուսի մոտ 40,000 մարդը ինչի մասն է խոսում, այսինքն յուրաքանչյուր մարդու մի քիչ ավելի մոտ դարձել է, մի քիչ ավելի գետին կմացա, իցելական պատկերը ինչ է ներում։ Որ ես ամեն ինչը մի միայն ժամանակի հարց է, ես պահանջ ես ասում եք ասեցնել, շիրինել մարդկանց ազնիվ արդար պահանջը, որի մեջ կրկնում եմ, չկա նվազագույն բնության տար, նվազագույն սադրան, նվազագույն թշնամանք, չկա տեսնում եք երեկ ինչ են կատարվում, մեր ողջ երթի ընթացքում ինչ են կատարվում։ Ես ներերուսն եմ խնդրում, որ շմարը մասն եմ, բայց ասեմ, որ այդ ուժի որոշում կայացնողներից, որ որոշման վրա ազդեցություն ունեցում այդ, նվազագույնը չորսին ոգի, նվազագույնը չորսին ոգի։